Հասարակությունը վերջին օրերին ակտիվ քննարկում է աջ ղեկով մեքենաների արգելքի կամ դրանք ձախ ղեկով դարձնելու մասին նորություններին։ Աջակողմյան մեքենաների արգելքի հետ կապված ոչ մի հստակ օրինագիծ ու կառավարության որոշում չկա։ Այս աղմուկը բարձրացել է նրանից, որ ասում են խոշոր ավտոներկրողները բողոքում են աջ ղեկով մեքենաների, ասենց ասած, ոչ շուկայական գների հետ կապված, այսինքն իրանց կոպտասած իրանց բիզնեսին խանգարում է, որ մարդիկ կարողանում են էժան աջ ղեկով մեքենա բերել։ Փաստաբան Աշխեն Դաշյանի խոսքով Տիրախում չեն կարող հայտնվել այն անձիկ, ովքեր վաղուց են ձեռք բերել և շահագործում են աջ ղեկով մեքենաները։ Համանդրությամբ ամրագրված, որ անձի վիճակը վատթարացնող, իրավական վիճակը վատթարացնող օրենքները և այլ իրավական ակտերը հետադարձ ուժ չունեն։ Այն դեպքում, եթե նույնիսկ պետությունը գնա այդ քայլին և հա ընդունվի նման օրենք, որով արգելվի աջ ղեկով մեքենաների հա օգտագործում առասարակ ոչ միայն ներգրումը, ապա սա կարծում եմ մարդու իրավունքների հա կոպիտ ոտնահարում կլինի, խախտում կլինի, որովհետև նախ անձը ձեռք է բերել գույք, հա, և չէր կարող անձը ենթադրել, հա, եթե ի սկզբանե պետությունը չի արգելել այդ գույքի նկատմամբ սեփական իրավունքի գրանցումը, ապա անձը չէր կարող ենթադրել, որ 4-5 տարի հետո կարող է ընդունվել մեկ այլ օրենք, որով արգելվի անձին տվյալ գույքը օգտագործելու։ Վարչարարության տեսանկյունից սխալ է նաև մեկ այլ օրենքով վերացնել արդեն անձի համար կայացված բարենպաստ վարչական ակտը։ Ճանապարհային ոստիկանությունը սեփական անձանց հա տրանսպորտային միջոցների նկատմամբ սեփական իրավունքը գրանցող մարմին հանդիսանում է վարչական մարմին, և վարչական մարմինը սեփական իրավունքը գրանցելով տրանսպորտային միջոցների նկատմամբ հա սեփական իրավունքը գրանցելով կայացնում է բարենպաստ վարչական ակտ։ Փաստաբանի խոսքով, եթե նույնիսկ ժամանակ տրամադրվի վարորդներին ղեկը աչից ձախ տեղափոխելու համար, այն չի կարող լուծում համարվել։ Չնախատեսված ֆինանսական խնդրի առջև են կանգնում վարորդները։ Իսկ եթե պետությունը վճռականորեն գնա այդ քայլին, ապա պետք է փոխհատուցի վարորդներին։ Մյուս կողմից կա նաև հասարակության անվստահությունը նման կարգավորում ունենալու իրական անհրաժեշտության վերաբերյալ։ Մեր երկրում գաղտնիք չէ, որ ժամանակ առ ժամանակ ինչ որ պետական բիզնես մոդելներ են իհայտ գալիս, թաքնված բիզնես մոդելներ։ Օրինակ, ենթադրություն կա, որ որևէ պետական այր ունի կամ որոշել է ստեղծի մեքենայի ղեկը տեղափոխելու, այսպես ասած, ինչ-որ մի հատ արեստանոց, ու այդ օրենքի, այդ օրինագծի շնորհիվ ինք մարդկանց բնականաբար դե ստիպելու են կամ մեքենայից հրաժարվել, կամ մեքենայի ղեկը փոխել, ու այդ օրինագծի շնորհիվ ուզում են իրենց բիզնեսը առաջ տան։